անհատական ջանքն է։ Այն կարևորագույն գործոնն է, որ մենք պետք է բերի տնտեսական հեղափոխության, որովհետև մենք նույն հաղթակության հաղթարման միջոցը տեսնում ենք մեր քաղաքացիների քաջալերը, որ նրանք զրոյից Հայաստանի Հանրապետությունում ստեղծեն բիզնես և իրենք ոգի կան, որովհետև բարեգործության այն մոդելը եկեք ի վերջո խոստովանել, չնայած մի քանի անգամ խոստովանել է, չի խանգարում ևս մեկ անգամ խոստովանել։ Բարեգործության այն մոդելը, որ երկար տարիներ կիրառվել է Հայաստանում, դա դեգրադացրել է մեր տնտեսական հարաբերությունները, և դա շատ դեպքերում մարդու ոչ թե օգնել, այլ ընդհակառակը խանգարել։ Լավ, ասենք հասկանալի է, մարդուն կարելի է մեկ օր հաց տալ։ Ուղղակի մարդը սոված է, կարելի է մեկ օր հաց տալ, կարելի է երկու օր հաց տալ, կարելի է երեք օր հաց տալ, կարելի է չորս օր հաց տալ, հինգ, տաս, մի ամիս, երկու ամիս, մի տարի։ Բայց ինչ ատեղին ունենում է մարդուն, և որը մտածում է, թե ամբողջ կյանքում ուրիշ մարդիկ իրեն պետք է պահեն։ Ինչ ատեղին ունենում է մարդուն, ինչպիսին է այդ մարդու հոգեբանությունը, ինչպիսին է այդ մարդու զգացողությունը, ինչպիսին է այդ մարդու ինքնադինամականը, արդյոք նա իրեն զգում է որպես արժանապատիվ և ուժեղ քաղաքացի, ոչ երբեք։ Մենք այդպիսով կոտրում ենք մարդու կողմնաշարը։ Այսօր մեր տնտեսական քաղաքականության ամբողջ իմաստն այն է, որ յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր քաղաքացու կարողանանք այս ուղերձը հստակ խղել։ Տորի միջայլոց Աստված է հղել Աբրահամին նրան դրախտից դուրս հրավիրելուց հետո ասելով, որ փողածը քո քրտունքով պետք է վաստակես։ Այո, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է արձանագրի, որ իր հացը իր քրտինքով պետք է վաստակի, և հեղափոխության իմաստը սա է։ Այդ երկար տարիներ ես աշխատել եմ, որպես լրագրող ազգային ժողովի պատգամավոր եմ եղել։ Տասնյակ դեպքեր է եղել, երբ որ մարդ եկել ասել, գիտես սող եմ ներգրել, սող։ Իսկ դու չեն տալիս ներգրել հանրապետություն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում այդպիսի պրոբլեմ չկա, սող, բենզին, ինչ օրինական է, որովհետև դեպքեր կա, որ մենք շատ խիստ ենք վերաբերվում, մենք օրինակ խիստ ենք վերաբերվում են դեպքերից, երբ որ գնում են այլ տեղերից, էժան կոնյակ են ներկրում, հետո Հայաստանում ձևակերպում են, թե ինչ-որ խաղող են ներկրել, կոնյակ են ստացել և դրանից ինչ-որ արտահանում, որովհետև համարում են, որ դա ջարդում է Հայաստանի խաղաղագործության կողմնաշարը։ Եվ երբ որ ասում են, որ այս տարի մասնավորապես կոնյակի խաղողի մթերման ոլորտում ամեն ինչ տեղի ունեցավ անարգում, դրա պատճառներից մեկն այն է, որ մեր կառավարությունը շատ սկզբունքային դիրքորոշում ունի, և մենք կոնյակի սպիրտի հետ կապված տարբեր մախինացիաները ուղղակի թույլ չենք տալիս և թույլ չենք տալու։ Այն ինչ կլինի օրինական դարձ, կթույլատրվի, ապօրինի բոլոր հոսքերը արգելվելու են, որովհետև դա առաջին հերթին պետք է Հայաստանի խաղաղագործության հետադարձ զարգացմանը։ Սիրելի ներկաներ, ես ուզում եմ կրկին ևս մեկ անգամ արձանագրել, որ տնտեսական հեղափոխության գործում մեր թիվ մեկ դաշնակիցը Հայաստանի Հանրապետության գործարարներն են։ Այն մարդիկ, ովքեր գործարար են բարես բուն իմաստով, ովքեր մրցակցային պայմաններում կարողանում են ներդնել իրենց ինտելեկտը, կարողանում են ներդնել իրենց տաղանդը, կարողանում են ներդնել իրենց ստեղծարար կարողությունները և ստեղծել, ինչպես ընդունված է ասել, ավելացված արժեք։ Իսկ նրանք, ովքեր չունեն այդ հնարավորությունը, այո, կան մարդիկ, որոնց մենք պետք է աջակցենք, որ իրենք իրենց ներսում այդ տաղանդը հայտնաբերել։ Պետք է աջակցենք ծրագրերով, պետք է աջակցենք կրթությամբ, Հայաստանի դպրոցներում սկսած հնարավոր ամենավաղ շրջանից պետք է գործարար հմտություններ ներդրվեն ուսուցանվեն երեխաներին, որտեղ այդ հմտությունը ոչ մեկին չի խանգարում, որտեղ այդ հմտությունը գործարար, իմիջայլոց ասեմ, մեր շատ մշակութային ոլորտում նույնպես անհրաժեշտ է գործարար հմտությունը, որտեղ ամեն անգամ, երբ որ ես տեսնում եմ
Հոյակապ ներկայացում դատարկ դահլիճում ես հասկանում եմ, որ մշակութային միջոցառումը կազմակերպող տաղանդավոր մարդուն, ով տաղանդավոր է որպես բեմադրիչ կամ որպես արվեստի գործիչ, խանգարում է գործարար հմտության բացակայությունը։ Այդ նույնն է, թե օրինակ եթե գինի արտադրեն, եթե գինին չվաճառվի, ընդհանրապես չվաճառվի, գինին կշարունակի արտադրվել, իհարկե ոչ։ Հետևաբար ինչու են գոյություն ունենում Հայաստանի Հանրապետությունում դատարկ դահլիճներով ներկայացումները։ Եվ ինչու են պահանջում պետությունից, որ պետությունը ֆինանսավորի դատարկ դահլիճներով ներկայացումը։ Չի կարող լինել որևէ արտադրանք, մտավոր կամ պարտք չունի, որը մարդկանց պետք չէ։ Կամ մարդկանց պետք, եթե մարդկանց պետք է, ուրեմն պետք է դա այդ պրոցեսը կազմակերպեն այնպիսի մարդիկ, ովքեր ունեն դա մարդկանց հասանելի դարձնելու, դրա անհրաժեշտությունը, կարևորությունը որակը ներկայացնելու հմտություններ։ Հարգելի ներկայացնել, ես հաջողություն եմ մաղթում Արագածոտնը, Իքայլ Անուն Արագածոտնի համաժողովին, որը տեղի է ունենում Արմենիա Վայրի գինու հնեցման մառանում, և սա շատ սիմվոլիկ է, և հույս ունեմ, որ այս ակադեմիական ստեղծագործ միջավայրում մենք նոր ստեղծագործ մտքեր կլսենք գաղափարների, կառնչվենք, որոնք մեզ կօգնեն իսկապես շարունակել այն ճանապարհը։ Ես հիմա չեմ ասում սկսել այն ճանապարհը, որովհետև այդ ճանապարհը սկսված է տնտեսական հեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունում մեկնարկած է, և էլի ուզում եմ ասել, որ տնտեսական հեղափոխությունը, ինչպես ամեն ինչ, որը կապված է քաղաքակրթության հետ, նախ տեղի է ունենում մարդկանց մտքում։ Եվ ինձ համար տնտեսական հեղափոխության ամենամեծ մանիֆեստը սեպտեմբերի 21-ին Գյումրի քաղաքում տեղի ունեցած մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունն էր, որը ցույց տվեց, որն է տնտեսական հեղափոխության գաղափարաբանությունը, այդ գաղափարաբանությունը կա, այդ գաղափարաբանության կրող մարդիկ կան, այդ գաղափարաբանությունը կրող մարդիկ կային դեռ հեղափոխությունից շատ առաջ։ Հեղափոխությունը չի ստեղծել այդ գաղափարաբանությունը կրող մարդկանց, այդ մարդիկ են ստեղծել հեղափոխությունը, և սա ամենակարևոր արձանագրումը։ Եվ ես ամոթված եմ հենց այս գործարանում, ես ընթացքում տարբեր գործարաններ ունեմ եղել, այդ տնտեսական հեղափոխության գաղափարաբանությունը կրում են բազմաթիվ գործարաններ Հայաստանի Հանրապետությունում, և հեղափոխությունը չի ստեղծել այդ գործարաններին Հայաստանի Հանրապետությունում, այդ գործարարներն են իրենց մտածողությամբ ստեղծել հեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունը, որովհետև Հայաստանը, Հայաստանի տնտեսությունը, ես կներեք եմ անհամեստ հղման համար 2017 թվականին մի հոդված եմ գրել պատգամավորը, որի վերնագիրը հետևյալն է, Հայաստանը տնտեսական թռիչքի շեն է։ Եվ այդ հոդվածը հետևյալի մասին է, երբ որ ես շփում եմ, տեսնում եմ, որ Հայաստանում գործարարների նոր մտածողության, նոր սոցիալիստի գործարարների մի հստակ շերտ է ձևավորվել, և իմ կարծիքով ես հեղափոխությունը ծնվեց այդ անհրաժեշտությունից, որտեղ բոլորին հասկանալի էր, որ հին տնտեսական հարաբերությունները այլևս գոյություն ունենալ չեն կարող։ Երբ որ ոլորտները, քվոտաները բանավոր կամ դրավոր որոշումներով կամ կամայական կառավարական որոշումներով բաշխում են, այսօր տաղանդի մրցակցությունը տնտեսական թիվ մեկ գործոնն է։ Ինչ կապ ունես, ինչ հարաբերություն ունես, ինչ բարեկամ ու ծանոթ ունես իշխանության մեջ կառավարության ներսում, դա ունի զրո նշանակություն քո գործարար հաջողության կամ նույնիսկ անհաջողության համար։ Այսօր Հայաստանի տնտեսության, տնտեսական մրցակցության թիվ մեկ գործոնը ինտելեկտն է, տաղանդն է, ազնվությունն է և առաքելության գիտակցում։ Որովհետև գիտեք, եթե գրողը ստեղծում է շատ լավ և շատ տաղանդավոր վեր, դա ինձ համար նույնն է, երբ որ որևէ գործարար ստեղծում է շատ տաղանդավոր գործարան, շատ տաղանդավոր արտադրանք,
չան տաղանդավոր բրենդ, որը փոխում է մարդկանց, որը փոխում է իրականություն, որը փոխում է հայրենիքը դեպի լավ, եւ ուրեմն նախ փոխենք ինքներս մեզ, փոխենք ինքներս մեր միջավայրը եւ փոխենք մեր հայրենիքը, որ պիտի դառնա մեր բոլորիս համընդհանուր երազանքների երկիր։ Էլի պիտի ես միտքը պարզաբանեմ, որովհետեւ ոչ թե մի քաղաքական թիմի երազանքի երկիր, ոչ թե անհատի կամ անհատների խմբ, մեր երազանքները պետք է լցնենք մի մեծ կացայի մեջ, եւ այդ կացայի մեջ պետք է երկվի եւ մարմնի ստանա մեր ազգային երազանքը եւ տնտեսական հեղափոխությունը մեր ազգային երազանքների իրականացման մասին է, որտեղ այդ երազանքները իրականացնելու համար մենք պետք է ունենանք հզոր պետություն, իսկ հզոր պետություն ունենալու համար նախ եւ առաջ պետք է ունենալ հզոր տնտեսություն, որը ստեղծում է, որը տարածվում է, որը արտահանում է եւ որը կարողանում է իր ուսերին կրել ազգային երազանքների բեռը։ Ես մեր տնտեսությանը, մեր գործարարներին, մեզ բոլորին մաղթում եմ ուժեղ ոտքեր, պինդ ուսեր այդ երազանքների պատասխանատվությունը կրելու համար։